Շնորհակալ եմ, որ համաձայնեցիք այս զրույցին, մի քանի հարցեր ունենք, մասնավորապես այսպես ամփոփելով անցնող շաբաթը, իրականում դաժան շաբաթ էր, եւ ըստ էության այս process-ը դեռ երկար է ընթանում։ Հայ-ադրբեջանական սահմանի հարաբերական ուղղությամբ Թշնամի լայնամասշտաբ սարսափի անցավ, ինչի արդյունքում հայկական կողմից պաշտոնական տեղեկատվության հաղթեց զորեն հաստատել, թե դեռ այսօր նոր տեղեկություն ընդդվել, իհարկե զոհերի շատ ավելի մեծ զոհերի մասին է խոսքը գնում, 24-ի հետ կապը կորած է, ունենք գերության մեջ հայտնված նոր զինվորներ, ինչպես է գնահատում այդ իրավիճակը, որը առկա է այսօր, խնդրեմ։ Բազմիցս ասել ենք, քանի այս ազգակործան պատուհասը շարունակում է ղեկավարել մեր երկիրը, մենք անընդհատ ունենալու ենք նման իրավիճակներ ու բոլորը այսպես հանգուցալուծվելու են ի վնաս Հայաստանի Հանրապետության եւ հայկական շահի։ Ինչին ենք ականատես լինում։ Սա հերթական պայմանավորված պատերազմի երկրորդ սերիան է, մենք տարբեր միջոցներով փորձեցինք մեր հանրությանը ներկայացնել, որ 44-օրյա պատերազմը այս իշխանությունների բերած պատուհասներ եւ այսօր արդեն իսկ այս երկրի համար մեկ բանը կամ ոչ մի բանը ապացուցում է մեր այդ թեզերը, որ նա պայմանավորված տարավ մեր ժողովրդին պարտության, որ հանձնողական քաղաքականությանից։ Հիմա սա ապացուցենք, նոր անցնենք ձեր հարցի երկրորդ մասին, հա, տեսեք։ Ասում է, մենք ուսումնասիրել ենք խորհրդային շրջանի բոլոր տիպի քարտեզները, փաստաթղթերը եւ բոլորի արդյունքում եկել ենք այն եզրահանգման, որ այդ հողերի այդ հատվածները ադրբեջանական են։ Հիմա ցանկացած տրամաբանություն ունեցող մարդու պետք է հարց առաջանա։ Եթե դու ունես ներքին համոզմունք, որ հողերը ադրբեջանական են, ինչի համար պատերազմական կոչեր արեցիր, ինչի համար պատերազմեցիր, ինչի համար տարար կերար մեր 5000 լուսավոր տղերքի գլուխը։ Այս հարցի պատասխանը չկա, այսինքն եթե դու ընդունում ես այդ հողերը որպես ադրբեջանական հողեր, դու իրավունք չունեիր Ադրբեջանից ադրբեջանական հողեր պաշտպանել։ Բայց ինքը այդ հարցի պատասխանը տվել է։ Ինքը ասում է, ես այդ ամեն ինչ արել եմ, որ ինչ չասեն դավաճան։ Հիմա այս նույն իրադրության երկրորդ արարին ենք ականատես լինում, երբ ինքը արդեն իսկ բանավոր պայմանավորվածությամբ, իր ներքին համոզմունքներով, իր թուրքամետ քաղաքականությամբ, իր թուրքի հարճը լինելով, իր Ալիևի կառուցողական բարեկամը կամ հնազանդ հարսը լինելով Հայաստանի Հանրապետությունում, որպեսզի իրան իր աթոռից չզրկվի, հայ ժողովուրդը այդ աթոռից իրան շպրտի դուրս եւ ինչպես ինքն է ասում պատերի տակ չգնդակահարի, խնդրում է իր գոլեգային, ասում է, սենց տենց տալու եմ, արի կլինի հարցակվի, ուժ գործադրի, որ հետ իմ ժողովրդին վախացնեմ, ասեմ ժողովուրդ ջան, տեսեք, պետքա վերցներ ամբողջ Սյունիքը, ես կարողացա բանակցություններով կյանքի գնով փրկել այսքան զինվոր, տեսեք, արդեն սպանում էին, եկել էին, հասել էին, պետքա վերցնեին, չգիտեմ, Արարատը, ես կարողացա մենակ Սյունիքը տալով պրծնեմ։ Սա հերթական պայմանավորված հանձնողականությունն է։ Այո, այն ինչ մենք տեսել ենք արդեն 44-օրյա պատերազմի ընթացքում։ Հասկանում եք, նույնիսկ դիվանագիտության համար, նույնիսկ սերունդների համար չի կարողանում տեղ թողի, այսինքն գոնե ասի լավ, այս պահին մենք ուժով պարտվեցինք, բայց մենք կարծում ենք, որ հետագա մեր քայլերով, մեր հզորացման արդյունքում X ժամանակ հետո, եթե նույնիսկ ես չլինեմ, աշխարհը չի լռի, մենք կկարողանանք վերադարձնել մեր հայրենի հողերը։ Էդ էլ չի ասում, ասում է Թուրքը ինչ վերցնում է հաջորդ օրը Հայաստանում Թուրքիայի ու Ադրբեջանի դեսպանները, այսինքն ներկա իշխանությունը, իրանց տարբեր խոսնակներով, նաև առաջին դեմքի մակարդակով ասում են դա ադրբեջանական է, ու ասում են առաջ, всё, այսինքն իրանք նույնիսկ հետագայում բանակցելու համար կամ ինչ է նշանակում, գոռում են ուրա Ռուսաստանը ինչի չի գալիս մեզ պաշտպանի, եթե դու մի բանը ասում ես քոնը չի, Ռուսաստանը գա ինքը իրանից պաշտպանի ադրբեջանական հողերը, գա ասի Ադրբեջան դու քո հողերը մի վերցրու, եթե այս մարդիկ ասում են դա քոնն է։ Հասկանում եք, զրո տրամաբանություն, այս մարդը
եկել է ծառայի Թուրքին ու միակ բանը որ նրա մոտ ստացվում է այդ հանձնառությունն է։ Հիմա Փաշինյանը Ալիև երկու հանդիպում լինելու Բրյուսելում դեկտեմբերի 19-ին։ Ինչ սպասել այս հանդիպումից։ Բայց կարծում եմ դեկլարատիվ ինչ-որ բնույթի եվրոպական ժողովրդական այս արժեքների շրջանակներում իրականացվելիք հերթական այսպես ֆիկտիվ հանդիպում է լինելու, որովհետև ես ունեմ ներքին խորը համոզմունք, որ մինչև այդ հանդիպումը արդեն իսկ իրենց օպերատիվ կապերով մեր երկրում լուծել են այն հարցը, որը որ հետաքրքիր էր Ադրբեջանին։ Ասեմ ինչու։ Տեսեք, երկրի թիվ 1 բանը հայտարարում է, որ 3 անգամ հայկական կողմը պատրաստ է եղել ստորագրելու այդ փաստաթուղթը, որը կա սեղանին։ Հիմա տրամաբանությունը եկեք հասկանանք, եթե միջնորդը Ռուսաստանն է եւ փաստաթղթի, այսպես ասած, կազմող կողմը, հա, հիմնական իհարկե հաշվի առնելով երկու կողմերի կարծիքները, Ռուսաստանն է։ Բնականաբար Ռուսաստանը պատրաստ է ստորագրել, եթե նման առաջարկությամբ հանդես է գալիս։ Երկրորդ կողմը Հայաստանն է եւ Հայաստանը ասում է, ես 3 փաստաթղթերին էլ համաձայն եմ եղել, ու այդ փաստաթղթերը չեն ստորագրել, նշանակում է համաձայն չի եղել Ադրբեջանը։ Եվ եթե մեկը մյուսի հետևից նոր փաստաթուղթ է կազմվել, նշանակում է, որ այդ փաստաթղթերը մեկը մյուսից ավելի բարենպաստ են եղել Ադրբեջանի համար եւ փորձվել է ադրբեջանական ցանկություններին հագուրդ տալ։ Հիմա տեսեք, հետաքրքրական այստեղ այն է, որ այս մարդը նույնիսկ ցանկացած իր երկրի համար վատ թարացող փաստաթղթին որևէ բացասական արձագանք չի տվել, ամեն ինչին համաձայն է։ Ասում եմ, նա միայն համաձայն չի ստորագրել հրաժարական եւ թույլ տալ երկրին որոշ չափով անվտանգային, այսպես իր գցած փոսից հանելու իրավիճակ ստեղծվի։ Մնացած ամեն ինչի համաձայն է։ Ստորագրի ցանկացած բան կհանձնի ամեն ինչ, միայն թե ստորագրություն դնողի ինքը լինի։ Միայն թե ինքը օգտվի պետական եւ պաշտոնական բարիքներից, մեքենայից, տնից, անվտանգությունից, մնացած ամեն ինչի պատրաստ է։ Երեք Օթիկ Իշխանյանն ասաց, ստեղեկությունների իրեն հասած, այլևս միջանցքը ստորագրված է։ Տեսեք, ես եւս իմեջում 1 կամ 2 օր առաջ գրել եմ նման բան ու բացատրեմ ինչում եմ ես ինչից հետո եմ եկել այդ համոզմունքին, հա։ Իշխանությունները իրենց տգիտությամբ, կանխատեսելիությամբ, հայրենիքի դավաճանությամբ, երբ սկսում են ինչ-որ բանի մեջ նշանակել մեղավորներ նախկինից, նշանակում է իրենք արդեն դա արել են։ Հիմա երբ իրենց ֆրակցիայից ղուշ բռնողը գրեց, որ միջանցքը վաղուց բան, դա ես կարդացել եմ նախագահ Քոչարյանի գրքում, որ Քիվեստում մեղրիով ճանապարհ էին տալիս եւ այլն։ Հիմա այս պայմաններում միանգամից ակնհայտ է դառնում, որ այս մարդիկ արդեն միջանցքը հանձնել են, ուղղակի իրենց ռոպագանդայով սկսել են դրա համար այլ մեղավորներ նշանակել։ Բայց չհասկանալով նաև, իհարկե ես ուրախ եմ, որ այդ ֆրակցիայում կան մարդիկ, ովքեր գիրք են կարդում, ովքեր նախընտրում են իրենց ղեկավարի անբարոյականություն հանդիսացող գիրքը կարդալու փոխարեն կարդում են նախագահ Քոչարյանի գիրքը։ Ուրախ եմ նաև, որ կարդալով հասել են 381-րդ էջին, որ տեսել են Քիվեստի մասին ինչա գրած։ Պետք է գտնեին, չէ՞, ինչ գոնե մի քանի բառ արանքում կարդացած կլինեն, իրանց ինտելեկտի վրա կարծում դրական ազդեցություն թողած կլինի ամեն, եթե նույնիսկ թերթեին ընդամենը հաշվելով, որովհետև տվյալ անձու մասին խոսում ենք, օրինակ իմ համար հաճելիորեն զարմանք է առաջացնում նաև, եթե ինքը մինչև 381-ը հաշվել գիտի։ Այսպես թերթելով եթե հասնի 381, արդեն իսկ ուրախալի է։ Բայց գիտեմ, ասենք դուք զարմանում եք, որ պետք է մենք այդպես падգամավորներ ունենք։ Ես այդ падգամավորները կարողանում են արագ հաշվել միայն պարգևավճարները, մնացած բոլոր դեպքերում, առավել եւս երբ ինչ-որ բան վերաբերում է հայրենիքի շահին, վստահեցնում եմ ձեզ, որ հաշվել չգիտեն։ Հիմա
այդ բան հուշ բռնողը, հա, բնականաբար չգիտի նաև թե ինչա քիվեստը եւ այլն։ Բայց հիմա գիտեք մի դեպքում մենք առաջարկ ենք արել, որ Արցախը դառնում է հայկական։ Մենք ունենում ենք Շուշիով, Հադրութով առանց 5000 զոհի Արցախ միացած Մայր Հայաստանին։ Փոխարենը տալիս ենք ճանապարհ, ոչ թե միջանցք, թունելներով ու էստակադաներով։ Ու ամենապարզ ճշմարտությունը դրանից հրաժարվել է ադրբեջանական կողմը։ Հիմա սրանք ինչքան էլ փորձեն իրանց ճղել, ես վստահ եմ իրանց ընտրողների մեջ կգտնեն մարդիկ, ովքեր կասեն, «Ա, տես 30 տարի առաջ տված էր»։ Այսինքն Ալիևը ինչ էր ասում, արի կլինի ես քեզանից չվերցնեմ, թող մնա կանցնի մի 15 տարի, տղես կգա, քեզանից հետո կգա Նիկոլի, իրանից կվերցնենք։ Ծիծաղալի եք ուղղակի։ Դուք հանձնում եք մեր հայրենիքը եւ դրա մեջ մեղավորը միակ պատասխանատուն եւ հետագայում նաեւ դրա համար պատասխանատվություն կրողը, այս ազգի աչքերի մեջ նայողը ու պատերի տակ ձեր հանձնելու համար գնդակահարվողը լինելու եք դուք, որքան էլ փորձեք ձեր դեբիլներով մեղավորներ նշանակել։ Պարոն Անտաշյան, արդեն քանի ամիս է այստեղ հայրենիքի այսպես, հա, պատին ամրացված են Սյունիքի համայնքապետարան լուսանկարները եւ պնդում եմ, որ այս մարդիկ այսօր կալանքի տակ են, որովհետեւ իրենք հրաժարվում էին ցենքը վայր դնել եւ իրենց հայրենիքը, բոլորիս հայրենիքը հանձնել թշնամուն, ըստ էության այլևս իրողություն է, նրանք կալանքի տակ են եւ հայրենիքը հանձնում են Սյունիքը։ Հետ են գնում։ Սյունյաց ողջույնները հիշում եք։ Իմիջիայլոց դուք երեք կանդրադառնանք։ Սյունյաց ողջույնների ժամանակահատվածում, երբ Սրիկան գնաց Սյունիք, մի ուշագրավ նյութ հայտնվեց մամուլում, որին ես 100%-ով հավատում եմ, ճանաչելով օրվա իշխանություններին։ Երբ նա ասաց չեն ուզում խաղաղ կյանքի դիմաց տալ մեղրի միջանցքը, կտան պատերազմով։ Սա ակտիվ տարածվել է, չեմ ցանկանում անդրադառնալ այդ ժամանակահատվածին, բայց իր գնալով նա սադրեց Սյունիքը, փորձեց այսպես իդենտիֆիկացնել Սյունյաց պայքարող ոգին, այդ մարդկանց, ովքեր կարողանում էին գեներացնել այդ պայքարը իշխանությունների դեմ եւ փաստացի հող հանձնելու դեմ, իդենտիֆիկացված պայքարի առաջնորդներին ընդհանրապես կալանավորեց այդպիսով փորձելով կոտրել Սյունեցու այսպես կամքը, որպեսզի կարողանա իր դավադիր ծրագիրը հասցնել ավարտին։ Հիմա այս տղերքին պետք է միամիտ լինես, էլի որ հավատաս, որ հնարավոր է կոտրել ինչ-որ կալանքներով, բանով մարդիկ, ովքեր խրամատներում 44 օր թուրքից չեն վախեցել, փաստացի մահից չեն վախեցել, կարողացել են պայքար առաջնորդեն ու ոչ մի բանի իրանց չի կոտրվել, հիմա ասենք մի փոքր 4 տեղ քնելու 100% չեն կոտրվելու, էլի։ Այ ինքը երբ որ 4 երրորդ նշում էր 4 տարբեր բաներ են փոխել, չէ՞, քրեակատարողական հիմնարկներ, այդ փոխելու պատճառներն էլ չէ՞ որ մեզ հայտնի են, գոնե մենք այս փոքր պետությունում ապրում ենք, գիտենք, օրինակ որտեղա ծեծ կերել, որտեղա մարդկանցից հեռախոս խնդրել, ասելա կարելի է մի տուն խոսամ, վերցրել է այդ մարդկանց հեռախոսով զանգելա դատախազություն, ասելա ես Նիկոլ Փաշինյանն եմ, տեսեք բանտում հեռախոս ունեմ, այդ մարդկանց բռնելա տվել։ Հիմա մենք այս տեսակի այդ գործ ունենք։ Բնականաբար այդ 4 տեղերը փոխելա, որովհետև բոլոր տեղերում կյանքի սպառնալիք է եղել իր մարդկային որակներից ելնելով, ոչ թե իր քաղաքական գործունեության եւ այլն։ Այս մարդը չարկերտներով ոչ միտեղ համակեցության կանոն չի կարող ունենա նորմալ։ Ինքը կյանքում ընկեր չունեցած մարդուց չեք ուզում։ Էսա։ Իսկ տղերքին բնականաբար մեր պարոն Չարչյանին ոչ միայն Սյունիքի ցանկանում եմ առողջություն, վստահ եմ դիմացկունություն չեմ էլ մաղթում, որտեղ դիմացկուն են ու շուտապույտ ազատություն։ Ընդդիմությանը կա աշխնադատություն բազմամիությանը, որ յուրաքանչյուր հապամումը բերել է հայրենիքի կորստի, ինչ պետք է անի ընդդիմությունը, օր առաջ պնդում էին երկու նախագահները, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը դուրս գան
հրապարակ, որովհետև վստահաբար իրենք այն մարդիկ են, որոնց հետևից գնալու են անգամ նրանք, ովքեր ինչ որ կասկածներ ունեն, որ ընդդիմությունը կամ ընդդիմադիր որոշ գործիչներ կարող են երկիրը փրկել, բայց երբ առաջնորդները գան առաջին պլան, վստահաբար իրենց հետևից գնալու են հավատալը, որ նրանք կարող են իրավիճակը շտկել։ Ընդդիմության անելիքները ինչ պետք է անի ընդդիմությունը եւ խորհրդարանական ընդդիմությանը ինչ ունեք ասել։ Ձեր հարցի մեջ պնդում կար, որ կա առողջ քննադատություն։ Այդ քննադատության առողջ լինելը թույլ տվեք չկիսեմ ձեր հետ, որովհետեւ ձեր ասեմ եթե այսօր մարդիկ, ովքեր ձայն են տվել ընդդիմությանը, որպեսզի իշխանության ոչ թե լինեն ընդդիմություն, բայց այսօր դարձել են ընդդիմություն, խորհրդարանում իրենց ծեծում են, իրենց լրացնում են, իրենց ազգային ժողովի անդամներից իջեցնում են, իրենց հակադարձում են ամենաայլ տերմիններով եւ չգիտեմ մեղադրանքներով, ուրեմն այո քննադատությունը տեղին է ուղղված ընդդիմությանը, որ սա է գինը։ Դուք հիմա լրիվ ուրիշ բանից սկսեցիք։ Լրիվ ուրիշ բանից եք խոսում։ Դուք սկզբում հարցը ձևակերպելու ասացիք կա առողջ քննադատություն, որ ասում են, որ ինչի չեք գործում, չեք դուրս գալիս փողոց, չեք կանգնեցնում եւ այլն նախագահները եւ այլն։ Ճիշտ է, հիմա լրիվ ուրիշ բանից եք շարունակում այդ առողջը ներկայացնել։ Հիմա թույլ տվեք առաջին մասին անդրադառնալ։ Սույն թվականի նոյեմբերի 8-ին տեղի ունեցավ հանրահավաք, որը առաջնորդում էր Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահը, որին նաև հայտարարել էր, որ միանում է իր ամբողջ ռեսուրսով Հայաստանի Հանրապետական կուսակցությունը եւ պատիվ ունեմ դաշինքը։ Ճիշտ է։ Այսինքն ձեր ասածը ընդդիմությունը իրականացրել է։ Այդ առողջ քննադատություն հնչեցնողներից որևէ մեկին ես չեմ տեսել այնտեղ։ Գիտեք ինչքան հեշտ է դիվանին նստած Facebook-ի դեմը բոլորին խելք սովորացնել, երբ դու այդ խելքը չունես։ Ուր էին։ Այսինքն ես եկել եմ քեզ հունիսի 18-ին ընտրել եմ, ել ես ոչ մի բանի հետ գործ չունեմ, ես հայրենիքը գցեցի քո գրպանը, ոնց ուզում ես գնա, արա։ Դա չի լինում է։ Եթե մեկին թվում է, որ այս պայքարը մի մարդու Ռոբին Գուդի ինչ որ պետք է այստեղ ինչ որ մեկը թուրը հանի ու արագ բոլորին գլխատի երկիրը փրկի, տենց չի լինում։ Ցանկացած մտահոգ քաղաքացիով մտածում է այս երկրի շահերի մասին, ով ուզում է իր սեփական պատասխան, բոլորս ունենք պատասխանատվություն մեր երկրի նկատմամբ։ Բոլորս ունենք պարտք մեր երկրի նկատմամբ։ Այդ Facebook-ում խելք սովորացնողները, ձեր ասած ճակերտավոր առողջ քննադատություն հնչեցնողներին առողջություն եմ մաղթում, որովհետև սպասեք ավելի ցրտի նոր դուրս եկեք փողոց, ցուրտն ու տաքը, այդ որ 18 տարեկան տղեկը ձնի մեջ ձեր բանը, դուք տունը տակ վերմակների տակ քնած եք post են պահում, ցուրտ ու տաք են անում, թե ասում են թուրքը որ գալիս է, մենք հունիսից մենակ սեպտեմբեր ենք կարվենք, ձմեռը թող գան ուրիշները պահեն մեր post-երը։ Այդ ոնց եղավ, այդ 18 տարեկան երեխեքը առանց բուժլատ կարում են երկիր պահեն, սրանք 15 րոպե դուրսը կանգնելուց տես մրսում են, հա ընդդիմությունը մենակ ցուրտ ժամանակ անում։ Երբ կարում անի, այդ վաղտել անում է, երբ համարում է ճիշտ, երբ համարում է որ հնարավոր է ինչ-որ բան գեներացնել, բայց չէ, ձեր խելքով դուք տունը նստեք, ընդդիմությունն էլ դուրս գա, ասենք առանց մարդ մասնակցելու մի 10-15 հազար հոգով հնարավոր չի բան անել։ Առնվազն 50-60 հազար մարդ գոնե պետքա դուրս գար։ Ուր էին։ Չէ, այսինքն ումով 10,000 հոգով ինչ գործ էին։ Ասեցիք, չէ, պրիորիտետները դրեցինք, խնդիրները ձևակերպեցինք, ուր էին։ Շատ կներեք, ինչ ասեց։ Թիվ 1 ոչ մի բանը։ Ինչի համար չի ստորագրել։ Ներքաղաքական խժդժությունների։ Դա ինքը խոսքի մանիպուլյացիայի, ասած ես Հայաստանի համար բարենպաստ 100%։ Ինչ որ ասեց, մենք գիտենք չէ որ բարենպաստ չէր։ Մենք գիտեինք չէ որ բարենպաստ չի։ Կարողացանք իր ժամանակով գոնե հետաձգել։ Էլի ենք փորձելու, այսինքն ես հիմա որ բան մեղադրում եմ կամ ասում եմ որ այդ մարդիկ իրավունք չունեն առնվազն մեղադրելու, ես այնպես չի որ մեր վրայից պատասխանատվությունն է մեկ գցում։ Ես ընդհանրապես ասում մենք շարունակում ենք կրել ընդդիմադիր լինելու պատասխանատվությունը, արձագանքել ցանկացած երկրի առաջ ծառացած խնդրի, արձագանքել ցանկացած այս պատուհասի կողմից բերվող խնդրին,
Բայց դրա մեջ թող մեզ մենակ չթողեն կամ այն մարդիկ ովքեր որ մենակ են թողում, գոնե թող իրենց առողջ քննադատողի այսպես բան ժուրնալների առաջին էջերում հայտնվողների բաներ աֆիշայի տակ չթաքնվեն, հա? Կամ գործարեք կամ ձերներդ կտրեք։ Հիմա ինչ պետք է անել ընդդիմությունը այս գոնե, որպեսզի այս process-ը իսկապես այլն 3 Արցախներ այսօր ինքն է, վաղ Երևան բազա չէ, դուք իր ապօրժակը երբեք չի դարձրել, իր նկատումները երբեք չի դարձրել։ Ինչպես կանոնեցնել այս process-ը։ Ընդդիմությունը երկու ֆրակցիաների մասով էլ ասում եմ, որ չի խնայում ոչինչ, փորձում է, անում է եւ խորհրդարանական գործիքակազմով եւ հայտարարվեց նաեւ փողոցային պայքարի մասին դիմադրության տարբեր շերտերով եւ ես կարծում եմ որ առաջիկայում մենք կտեսնենք այսպես դիմադրության ճակատի շատ ավելի լայն ու ավելի կազմակերպված պայքարի գործիքակազմ եւ ես պետք է խնդրեմ մեր հանրությանը եթե դուք մտահոգ եք մեր երկրով եթե դուք մտահոգ եք այստեղ վաղուց դադարել է պաշտոնի կռիվը որպես կանոն նորմալ անվտանգ երկրներում ընդդիմության ու իշխանության վեճը կայանում է հիմնականում բյուջեի ենթադրենք ծախսերին կամ ասենք արտաքին քաղաքականության տարբեր խնդիրներին կամ ամենապարզ լեզվով աթոռակռիվը մեր երկրում այս երեքից ոչ մեկը չկա մեր երկրում կա մի բան կամ ապրում ենք անվտանգ մեր այն սահմաններով, որով մեր հայրենի հողն է, այն սահմաններով, որտեղ որ մենք հայ արուն ունենք թափած, կամ ընդհանրապես դադարում ենք որպես պետություն գոյություն ունենալ։ Հիմա ամեն մարդ իրան պետք է այս հարցը տա, ստեղ ընդդիմություն, իշխանություն, ով կլինի, չգիտեմ, էկոնոմիկայի նախարարը կլինի պիցայի առաքիչ թե չէ, բացարձակ տենց խնդիր չկա։ Օրինակ, ես ընդդիմությունում չգիտեմ տենց մարդ որը նստած փափագում է X պաշտոն ունենալ, որովհետև այս վիճակում երկրում ստանձնել իշխանական պատասխանատվություն, դա ասենք անեծքի նման բան է։ Դուք պատկերացնում եք այս պատուհասների բերած հազարավոր խնդիրների պատասխանատվությունը փաստացին գնելու է քո ուսերին ու դու ես շարունակելու դրա պատասխանատվությունը կրել։ Դրա համար պաշտոնի կռիվ, աթոռի կռիվ, իշխանության գալու կռիվ գոյություն չունի։ Գոյություն ունի մի խնդիր կամ շարունակելու է լինել աշխարհի քարտեզի վրա Հայաստան պետություն կամ դադարելու է։ Հիմա ձեր ասած կրկնում եմ բոլոր առողջ ուժերը մեր հանրության ես վստահ եմ որ կան իրական առողջ ուժեր ովքեր որ դերևս վտանգը կարող է տենց ամբողջությամբ չեն գիտակցում եւ այլն ես բոլորին կոչ եմ անում ուղղակի հասկանալ որ կանգնած եք այո երկիր ունենալ չունենալու օրասական պահի առաջ ու մենակ թողնել ընդդիմության ու մեղադրել սա անբարոյականություն է լավ թեթև Եվ երեք դատարանում էիք ձեզ մեղադրում են Սյունիքում Նիկոլ Փաշինյանի հասցեին ոչ պատշաճ բանկարկումներ, հա, թույլ տալու մեջ, եթե չեմ սխալվում։ Սյունիքում չէ։ Առհասարակ, լավ։ Հիմա դա այսպես են ասում, Սյունյաց ողջույն է ուղղել վարչապետի մի փոքր այս գործից եւ ամփոփ ենք, հա, զրույցը Ես այդ օրը ես ձեզ տեսել եմ իդեպ դա վերաբերվում է դատախազության դիմաց կհիշեք, երբ ձերբակալվեցին տղաները Սյունիքի, դատախազության դիմաց ակցիա իրականացվեց, այդ ժամանակ տարբեր մարդիկ բղավել են տարբեր հայհոյանքներ ու հիմնականում այս ինչի տղա Նիկոլ արտահայտությունն են բղավել։ Ես ինքս մասնակցել եմ ակցիային, չեմ գոռացել այդ արտահայտությունը, որովհետև ես դրանց խնդիր չունեմ հանրության մեջ նախ հայհոյանքներ գոռալու եւ երկրորդը Ես ունեմ Facebook-յան իմ անձնական տարածքը, որտեղ podcast-ը կարողանում եմ իմ մտքի գոհարները շարադրել ու վստահ եմ, որ տեղ է հասնում նորմալ, այսինքն ես առնվազն հանրության մոտ նման խնդիր չունեի։ Հիմա ինչն է ծիծաղալունը։ Մեղադրանքում գրած է, որ հազարավոր բառացի եմ թիթում, խնդրում եմ ուշադիր եղեք։ Հազարավոր իրավահպատակ քաղաքացիների ներկայությամբ ցանկանալով առանձնացնել իր անձը
եւ իր անձի առանձնահատկությունների մոլուցքով տարապելով Նարեկ Մանթաշյանը հայոյել է երկրի վարչապետին։ Հիմա պաշտոնապես հայտարարում ես որևէ մոլուցք չունեմ, առավել եւս անձս կարևորելու եւ առավել եւս հայոյելու մի մարդու ում համար դա հայոյանք չի։ Հիմա երբ ասում են հայոյանք, դա պետք է ունենա նաեւ իր բացատրությունը լեզվաբանական, գրականագիտական եւ այլն, հա, դա կարող այս ինչի տղա արտահայտությունը կարող լինի բացարձակ իրականություն, դա կարող լինի մարդու կարգավիճակ, կարող լինի հոգեվիճակ։ Հիմա սրանցից որ մեկն է։ Ես կրկնում եմ, բարձրաձայն գոռալով ամեն դեպքում այդ տարածքում, այդ օրը, այդ պահին ինչում որ մեղադրվում է, մի դեպ որևէ վիդեո կամ տեսա ձայնագրությամբ կամ բան չի իդենտիֆիկացնում ով է գոռում։ Բերել են մի հատ բան, քաղաքի քրեականի օպեր, ասում եմ ես տեսել եմ ինքը գոռացել է։ Մեղադրանքի ամբողջ հիմքը սա է, անուն ազգանուն էլ կա։ Հա, նստած դու էիր։ Ասում եմ ոնց ես, ասում եմ հա, հələ իմ դեպքում գոնե ասում եմ տեսել եմ դու էիր, տղերքից մեկին է մեղադրանքում, ասում եմ ձենից եմ ճանաչել որ ինքն է։ Այսինքն այսքան ծիծաղալու է, էլի։ Ես վստահ եմ հաջորդ օրինակ քաղաքական գործը կարող լինի այսպեսին։ Ով քվեարկել է ոչ Նիկոլ Փաշինյանին, մեղադրվում է երկրի համար, եսի ինչով, ու կգտնեն մի հատ Մացոյի նման կամ են Դանիելյան Արմենի նման մի հատ դատավոր, որ կալանքը կտա, էլի։ Հասկանում եք, ամենածիծաղալումն է նա, որ գտնվում է ամեն դեպքում մի հատ քննիչ, մի հատ դատախազ, մի հատ դատավոր, որ պատրաստ է ամեն ինչ անի։ Այդտեղ է սիրտս ցավում, թե չէ որ ասենք երկրի թիվ 1 ոչ մի բանա կամ արժանի է տարբեր տեսակի հայոյանքների, կիսում եմ այդ կարծիքը, համաձայն եմ բոլոր հայոյողների հետ, ասեմ ավելին, իմ շրջապատում ես այդ կարծիքը չկիսող մարդ չունեմ նույնիսկ։ Այսքանն է։ Շնորհակալություն պարոն Մանթաշյան։ Ես եմ շնորհակալ։ Մերժեցիք մեր հրավերը զրույցի։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։